Ողջույն սիրելիներս, բարի կալուստ իմ YouTube-յան ալիք։ Այսօր ուղևորվում եմ Դրեզդեն և որոշել եմ ձեզ հետ կիսել իմ տպավորությունները ճամփորդությունից։ Դրեզդեն հասնելուն պես ուղևորվում եմ դեպի Theaterplatz, հենց այստեղ են տեղակայված Դրեզդենի ամենանշանավոր թանգարանները։ Theaterplatz-ում է տեղակայված Դրեզդենի խոշորագույն թանգարանային համալիրը Ցվինգերը։ Այն իր բարոկո ոճի շինություններով համարվում է Դրեզդենի Մարգարիտը։ Համալիրի շինարարությունը սկսվել է 1709 թվականին, սակայն այն 100-ամյակներով գտնվել է շինարարության մեջ, սկզբից սխալ ընտրված շինարարական տեխնոլոգիայի պատճառով, այնուհետև համաշխարհային պատերազմի հետևանքով ստացած վնասներից։ Գեղեցկագույն այս համալիրն իր անվանումը ստացել է ամրոցի մի հատվածի միջնադարյան անվանումից, որը բառացիորեն թարգմանում է որպես բուծարան։ Մինչ օրս մեծ շինարարություն է ծավալվում բակի կառուցապատման համար, որը լայնորեն վնասվել էր 2002 թվականի Էլբա գետի մակարդակի բարձրացման արդյունքում առաջացած ջրհեղեղի ժամանակ։ Ներկայումս Ցվինգերում են գտնվում ճենապակյա հավաքածուի թանգարանը, հին վարպետների պատկերասրահը և ֆիզիկա-մաթեմատիկական սալոնը։ Սկզբից ուղևորվում եմ դեպի ճենապակյա հավաքածուի թանգարան, որտեղ գտնվում է աշխարհի ամենամեծ և արժեքավոր հատուկ կերամիկական հավաքածուներից մեկը՝ Դրեզդենի հաղթապակյա հավաքածուն։ Հավաքածուի հիմնադիրը Սաքսոնիայի Քյուրֆուրտ Օգոստոս ուժեղն էր, այն գոյություն ունի 1715 թվականից սկսած։ Հավաքածուն ի սկզբանե գտնվել է հոլանդական պալատում և Ցվինգերի հարավային մասում իր տեղն է գտել 1962 թվականից։ Հավաքածուն ներառում է չինական, ճապոնական և գերմանական Մեյսոն ճենապակու մոտ 20,000 ցուցանմուշ։ Թանգարանի երկրորդ սրահն ամբողջությամբ նվիրված է կենդանիների քանդակներին։ Մեյսոնի կենդանիների քանդակները ճենապակուց երբևէ արված ամենաարտասովոր ստեղծագործություններից են։ Կենդանիների որսն ու հավաքելը արքայական ներկայացության անբաժանելի մասն էր։ Կենդանիների քանդակների ցուցահանդեսը, որը Օգոստոս ուժեղը նախատեսել էր ճապոնական պալատի համար, պետք է յուրօրինակ երևույթ լիներ։ Բազմաթիվ կոմպոզիցիոն շռայլությունները ակնհայտ է, որ ուղեկցվել են տեխնոլոգիական դժվարություններով և նրբություններով։ Այստեղ ցուցադրված են Մեյսոնի երկու գլխավոր մոդելավորողների՝ Կիրշների և Քենլերի ստեղծագործությունները, որոնք վկայում են կենդանիների և բնության տարբեր ընկալման մասին։ Այնտեղ, որտեղ Քենլերը հաճախ էքստրեմալ դրամատիզմով և ռեալիզմով հստակորեն նկարագրում է իր մոդելների անզուսպելիությունը, Կիրշները արտահայտում է արարածների մասին գրեթե մարդասիրական հայացք։
այնպես որ նրա որոշ գիշատիչ կենդանիներ թվում են միանգամայն ընկերական և բանական էակներ։ Մեյսոն գործարանի այս կարապ անվանումով հավաքածուն ստեղծվել է կոմս Հենրիխ ֆոն Բրյուրի համար 1740 թվականին։ Այս ցուցանմուշը ստեղծվել է որպես տոնական սեղանի հարդարանքի մաս, քանի որ 18-րդ դարի սկզբին բարձրատոհմիկ տոնախմբություններում ռուշագեղենից պատրաստված սեղանի զարդարանքները սկսվել էին փոխարինվել հախճապակի արձանիկներով։ Այս ցուցանմուշը Մեյսոն ֆաբրիկայի տնօրեն Կամիլիո Մարկոլինի նվերն է օգոստոս 3-ի 26-ամյակին և խորհրդանշում է թագավորի ղեկավարման որակներն ու նրա վարած քաղաքականության բերի պտուղները։ «1734 թվականին Քենլերը թագավորական պալատից պատվեր ստացավ պատրաստել ճինապարկյա մոնումենտալ քանդակ 11 մետր բարձրությամբ։ Որպեսզի թագավորը պատկերացում կազմեր ապագա քանդակի մասին, Քենլերը առաջին անգամ պատրաստեց շատ ավելի փոքր այս մոդելը, որը հետագայում բերվեց ճապոնական պալատ և մինչ օրս պահպանվել է ճենապակյա հավաքածուում, իսկ պատվանդանի մոտի արձանիկները խորհրդանշում են թագավորի առաքինությունները և իմաստությունը։ Ճենապակյա ծաղիկների այս մեծ փունջը հորն ուղարկել է 1749 թվականին Մարիա Ժոզեֆան, օգոստոս 3-ի դուստրով ամուսնացած էր ֆրանսիական գահաժառանգի հետ։ Ծաղկամանի երկու կողմում Դուպլեսիս թագավորի ոսկեզօծ բրոնզից բազմակիքոր պատվանդանի վրա նստած են պոեզիայի և երաժշտության այլաբանությունները։ Սրանով ավարտենք ճենապակու հավաքածուի ուսումնասիրությունը և ուղևորվենք հին վարպետների պատկերասրահ։ Հին վարպետների պատկերասրահում ցուցադրված է 15-ից 18-րդ դարերի գլուխգործոցների աշխարհի ամենահայտնի հավաքածուներից մեկը շուրջ 750 նկարներով։ Հավաքածուի ուշադրության կենտրոնում է վերածննդի դարաշրջանի իտալական գեղանկարչությունը, Տանջինից Ռաֆայելի, Տիցիանի, Ջորջոնայի գլուխգործոցների։ Հավաքածուի գլխավոր ցուցանմուշը Ռաֆայելի Սիքստինյան Մադոննան է, որը ձեռք է բերվել 1754 թվականին։ Հավաքածուում առկա են նաև Ռուբենսի, Ռեմբրանդտի, Վան Գոգի և Վերմեերի գործեր։ Այստեղ է պահվում նաև գրադախավաքի և կրտսերի նկարների ամենամեծ հավաքածուն, թվով 58 նկարներով։ Վերածննդի և բարոկկո ժամանակաշրջանների բրոնզե և մարմարե փոքր քանդակները լրացնում են ցուցահանդեսը, որոնցից շատերն ուղղակիորեն համադրված են նկարների հետ։
Հավաքածուի կառուցվածքի տարանջատման համար օգտագործում են պատերի գույնը։ Իտալական արվեստի գործերը ցուցադրված են խորը կարմիր պատերով սենյակներում։ Մոխրագույն պատերի վրա փակցված են իսպանական և ֆրանսիական նկարիչների գործերը։ Կանաչ ֆոնի վրա ցուցադրված են հոլանդական և ֆլամանդական գործերը։ Երկրորդ համաշխարհային պատերազմից հետո հավաքածուն առգրավվել և տեղափոխվել է Մոսկվա ու Կիև։ Այն վերադարձվել է 1957 թվականին, սակայն կորուստները նշանակալից են եղել։ Նշվում է, որ մոտ 206 նկար ոչնչացվել է, իսկ 507-ը անհետացել։ Դրանցից մոտ 450-ը մինչ օրս անհետ կորած են համարվում։ Այսքանով ավարտենք պատկերասրահի մեր այցելությունը և ուղևորվենք հաջորդ թանգարան։ Իսկ մինչ այդ հնարավորություն ունենք վայելելու Դրեզդենի աննկարագրելի ճարտարապետությունը, որը գրեթե ամբողջությամբ վերականգնվել է Երկրորդ համաշխարհային պատերազմից հետո։ Դրեզդենի ամրոց նստավայրում է տեղակայված Գղունի Գևորգ կոչվող թանգարանը, որը թարգմանաբար նշանակում է կանաչ պահոց։ Ժամանակին այս շինության մի մասը նախատեսված էր որպես գանձարան։ Օգոստոս 3-ի նախաձեռնությամբ որպես աննախադեպ երևույթ գանձարանը բացվեց այցելուների առաջ որպես թանգարան։ Որոշ աղբյուրներ պնդում են, որ այս թանգարանն ավելի հին պատմություն ունի, քան բրիտանական թանգարանը։ Այստեղ է գտնվում Եվրոպայի ամենամեծ գանձերի հավաքածուն։ Ցուցադրված թանկարժեքները տարբեր ոճեր են խորհրդանշում՝ կլասիցիզմից մինչև բարոկկո։ Ցուցանմուշների մեծ մասը պատրաստված է Օգոստոս 3-ի պալատական ոսկերիչ Յոհան Մելխիոր Դինգլինգերի կողմից։ Երկրորդ համաշխարհային պատերազմից հետո գանձերի հավաքածուն առգրավվել էր Կարմիր բանակի կողմից, սակայն այնուհետև վերադարձվել է նորից Դրեզդեն։ (2019 թվականին կողոպուտ է տեղի ունեցել թանգարանում, որի արդյունքում ավելի քան 1 միլիարդ եվրո արժողությամբ զարդեր են գողացվել)։
Այս կրծքանշանը պատրաստված է կրիայի պատյանից և զարդարված ադամանդե շարվածքով։ Կրծքանշանի վրա պատկերված սպիտակ աստղը լեհական նվանդական խորհրդանիշն է։ Այն միտված էր միավորել լեհական և սաքսոնական ազնվականությանը թագավորի իշխանության ներքո։ Արվեստի այս գործը կոչվում է Դիանայի լուգանք։ Այն պատրաստված է ոսկուց, արծաթից, փղոսկրից, կապույտ երկաթից, ապակուց, էմալից, ադամանդից ու մարգարիտից։ Աշխատանքը պատմում է Դիանայի և Ակտեոնի մասին, հռոմեացի բանաստեղծ Օվիդիոսի մետամորֆոզների մոտիվներով։ Աշխատանքը պատմում է, թե ինչպես է լուսնի աստվածուհի Դիանան պատրաստում լուգանք ընդունել։ Հենց այդ պահին հայտնվում է, որ սուրբ Ակտեոնը, ով թափառում էր անտառներով և պատահաբար տեսնում է Դիանային։ Որպես պատիժ Դիանան տղամարդուն դարձրել է եղջերու, որին հոժոտել են սեփական շները։ Փղոսկրի այս հոյակապ գործը պատկերում է Սաքսոնիայի թագավորությունը, որն իր ուսերին ուժեղ ձեռքերով պահում է ծովերի աստված Նեպտուն։ Այսքանով ամփոփենք մեր դրեստենյան ուղևորությունը։ Առջևում մեզ սպասում են նոր ճամփորդություններ և նոր տպավորություններ։ Բաժանորդագրվեք նորությունները բաց չթողնելու համար։